ծառայություն և փոփոխություններ կատարելուն, հիմնական զեկուցող աշտանքի և սոցիալական հարցերի մշտական, աշտանքի և սոցիալական Եվ գլխադասային հանձնաժողովի անվանումը կրկնում է նախարարության անվանումը, այդպես է ստացվում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյան, ասեմ, որ նիստին հրավիրված են նաև զինապահի մեր գործընկերները, ուրախ կլինեմ, եթե ընթացքում ունենաք դիտարկումներ կամ առաջարկություններ, դրանցով հանդես կաք։ Համեցեք, պարոն Խաչատրյան, մինչև 10 րոպե։ Շնորհակալություն, Տիկին Տիգրանյան։ Ուրեմն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացումների փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Ուրեմն, ինչպես տեղյակ եք, օրենքը ի սկզբանե սահմանում էր, որ առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող հիմնադրամի շահառուները, եթե հետագայում առողջական որոշակի փոփոխություններ են տեղի ունենում և խմբի տեղափոխությունը տեղի ունենում, ապա հատուցման չափը սահմանվում է նոր չափով, այդ տվյալ նոր խմբին համապատասխան, չափին համապատասխան, և 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո մենք ունեցանք արդեն շահառուներ, ովքեր սկզբից սահմանվել էին մեկ խմբով և հետագայում որոշակի առողջական փոփոխություններից հետո տեղի ունեցան խմբի փոփոխություններ և որոշակի անհանգստություն ֆինանսական կայունության հետ կապված դժգոհություններ ունեցանք մեր շահառուների կողմից, դրա արդյունքում քննարկեցինք և որոշակի լուծում տվեցինք օրենքում, լուծումը այն էր, որ 3 տարի շարունակ ի սկզբանե նշանակված չափից մի փոքր նվազ չափով խմբի փոփոխության դեպքում կշարունակեին ստանալ ուրեմն շահառուներ այդ գումարները, այնուհետև 3 տարի անց նոր խմբին համապատասխան կշարունակեին ստանալ իրենց հատուցումները։ Ամեն դեպքում դա ամբողջությամբ ուրեմն չփարատեց վերջիններիս շահառուների ուրեմն անհանգստությունները և մենք նոր քննարկումներ իրականացրեցինք, նաև իրենց հետ հանդիպում ունեցանք արտագնա նիստ տարվա վերջին 23 թվականի վարչապետի գլխավորությամբ քննարկման արդյունքում առաջարկում ենք այս նախագիծը, ուրեմն նախագծով առաջարկում ենք զին հիմնադրամի շահառու դարձած անձանց համար այն խմբով, որով ի սկզբանե դարձել են զին հիմնադրամի շահառու և սահմանվել է հատուցման չափ, այդ չափը պահպանել 20 տարվա ընթացքում, անկախ նրանից, թե հետագայում ինչ ուրեմն հաշմանդամության խմբի փոփոխություններ տեղի կունենան, ըստ էության հիմնական փոփոխությունը բովանդակային այս է և 1-2 խմբագրական կամ իրավակիրավ պրակտիկայից ծագած խնդիրների լուծման առաջարկներ ենք ներկայացրել, երևի թե բովանդակային մասով այսքանը, շնորհակալություն, թե կլեն հարցեր, սիրով պատասխան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մի փոփոխության էլ կուզեի անդրադառնալ, հետո նոր հարցերը վերցնենք, խոսքը վերաբերում է մարտական գործողությունների ընթացքում ստացած վիրավորումից հետագայում մահվան դեպքերի հատուցմանը, ներկա գործող օրենքով մենք ունենք ժամկետային սահմանափակում, նախագծով այդ ժամկետը հանված է, սրա մասին էլ եթե լրացնելու բան ունեք, խնդրեմ դա էլ հնչեցնեք։ Այո, ժամկետը սահմանված 5 տարին, բայց ցամանադրական դատանի որոշում է, ուրեմն եղել 2019 թվականին, եթե չեմ սխալվում, այլ ուրեմն օրենքի պետական կենսաթոշիչների մասին օրենքի համանման կարգավորման հետ կապված և այդ կետը ճանաչվել է հակասահմանադրական, ուստի այս օրենքում նույնպես առաջարկում ենք 5 տարի ժամկետ ուղղակի հանել։